In chienge gelaister aistev mer astvaze bashtelu che urem paravoratsek serderi mech avotetsek partvek tiroche na vor mezi khavaren iskancheri luisin ganchets yo mer serdera huisov u havatkov latsrets park iren inka arjani amen zamanak amen barakay mech iren park tal amen bani hamar vordev amen ban pidi antsni mi or bats inka haviyanas havidenis nuinne Biri çöpohvi erpek. Yemek huysun en ait astfazı. Vora havi denagane. Park bir oçu. İşbes yekpayra gartaz. Huysov urak yemek. Նեղություններու մեջ համբերեցեք, ստեպ աղոտկի գեցեք։ Ուրեմն հույսով ուրախ եղեք, նեղություններու մեջ համբերեցեք, ստեպ աղոտկի գեցեք, մեզ համար էլ աղոթեք, որպեսզի գարենանք Աստծո խոսքը փոխանցել։ Եվ մենք ձեր աղոթների պետքությունը ունենք։ Parkasto. Ուրեմն անցյալ արիթով ես հին և նոր մարդու մասին էի խոսել որոշ, թեև դժգարություններ ունեի, հիմա էլ հայրդոգոսով չեմ, բայց ոչինչ, մենք պիտի հաղթահարենք, ինչպես որ Արաքյալը ասեց, բարի պատերազմը պատերազմեցա, հեշտ բան չի հավատքը պահելը, մենք պիտի պատերազմենք, որպեսզի մեր հավատքը պահենք։ Այդ հավատքը մեզ համար չենք կարող երևակայել, թե ինչպիսի մի բան է։ Դա բացարիք մի շնորհք է Աստծո կողմից։ Հավատքը պահել և ընթացքը գադարել։ Պետքություն ունենք ընթացքը գադարել։ Քրիստոնեական կյանքի, քրիստոնեական առաքելության մեր ընթացքը գադարելու պետքություն ունենք, որպեսզի այն օրը դերոջը առջև ուրախությամբ ելնենք։ Հիմա ես դարձյալ գարտամ ձեզի, եղբայրներ, քույրեր, Հայտնության գրքի 21-րդ գլխից, որտեղ որ մենք խոսել էինք հին և նոր բաների մասին, և մի քիչ խոսեցինք հին և նոր մարդու մասին, Եվ այդ նյութը մի քիչ ընդարձակենք, մի քիչ ավելի խոսենք։ Ուրեմն առաջի համարից կարդամ, «Եվ նոր երկինքը ու նոր երկիրը տեսա»։ Առաջին երկինքը ու առաջին երկիրը անցան։ Առաջին երկինքը ու առաջին երկիրը կարող ենք ասել հին երկինքը և հին երկիրը։ Որտև այն, որ գհիննա, գձերանա, էլ գորուստի մոտ է։ Ինչու պիտի անցնի հին երկինքը և հին երկիրը, որտև հին երկինքի մեջը բյուրավոր դևեր կան, սատանայի հրեշտակները կան, աբստամբները կան, որոնք գործում են, և նրանց գործելավայրը երկիրն է։ Երկիրը ինչու է այդքան չարացած, որտև երկինքի մեջ վխտում են այդ չար ոգիները, որոնք ներգործում են մարդկանց մեջը, և խեղճ մարդկությունը, Ադամի սերունդը դարաբում են նրանց երկերի մեջ։ Բայց Աստված, թե առաջվան երկինքը և թե առաջվան երկիրը պիտի գործանի։ Ահա առաջվան երկինքը և առաջվան երկիրը անցան, և այլ ձով չկար։ Եվ Սուրբ քաղաքը նոր Երուսաղեմը տեսա, որ երկինքեն Աստծուց մեկ իջներ, իր երգանը համար զարդարված, հարսի մը պես պատրաստված։ Եվ երկինքեն մեծ ձայն մը լսեցի, որ գսեր, ահա Աստծո խորանը մարդոց մեջ, երանի այդ օրվան։ Եվ անոնք անոր ժողովուրդը պիտի լան, և Աստված ինքը անոնց հետ պիտի լա, իբրև անոնց Աստվածը։
Եվ ինքը անոնց աչկերեն բոլոր արցունքները պիտի սրբե, եւ ալ մահ պիտի չլա, ոչ ցուկ, ոչ աղաղակ եւ ոչ ցավ պիտի լա աստղը յետև, վասնզի առաջվան բաները անցան, պիտի անցնի, չի ասում, անցան, որպես թե արդեն եղածի նման, մենք էլ այդպես ընդունենք, եղածի նման, ինչ պիտի չլնի այլևս, արդյունք պիտի չլինի, մա, որից սարսափում է մարդը, չի ուզում մեռնել, ուզում է ապրել, մա պիտի չլինի, ոչ ցուկ, ոչ աղաղակ, եւ ոչ ցավ պիտի լինի աստղը յետև, ինչպիսի բաներ պիտի անի Աստված, միթե մենք այս բաներին, բաներից ազատվելու, ցավը չունենք մենք, այս ակնկալությունը չունենք, աշխար ենք եկել ապրելու համար, ուրախ ապրենք, հավիտյան ապրենք, առանց ցավի, առանց արցունքի ապրենք, առանց վշտի ապրենք, չենք ուզում այդ բոլորը, այո, ուզում ենք, Տեր Աստված, արի, մի ժամ առաջ ասածներդ արա, ոչ ցուկ, ոչ աղաղակ, ոչ ցավ, Աստղը յետև, վասնզի առաջվան բաները անցան, մենք Տեր չենք տիրացել այս բանի, այս ազատության մասամբ հասել ենք մենք, մասամբ, բայց Տեր ամբողջությամբ չենք անցել, որտև Տեր մարմին ունենք, մարմինի ցավ ունենք, ապագանություն ունենք, մահ ունենք, մենք սպասում ենք այս բաներից ազատագրման, եւ այն, որ խոստացավ, պիտի անի, եւ այն, որ այդ հորի վրա գնստերը սավ, ահա ամեն բաները նոր գնեմ, ու սավ ինձի գրե, վասնզի այս խոսքերը ճշմարիտ ու ավադարիմ են, նաև սավ ինձի եղավ, ես եմ ալֆա եւ օմեգա, ով է, ով էր ալֆան եւ օմեգան, սկիզբը եւ վերջը, Եսուս Քրիստոսը, երեկ այսօր հավիտյան նույնն է, ես ծարավին ձրի պիտի դամ գենաճյուրին աղբյուրեն, այն որ գահաղթե, ինչն է որ գահաղթե, ձեր հավատքն է որ գահաղթե, ամեն բաները պիտի ժառանգե, ու ես անոր Աստված պիտի լամ, անալ ինձի որդի պիտի լա, փառք, մեր Աստծուն, մեր Աստվածը, մեր Հայրը, մեր Փրկիչը, որ այս տեսակ խոստումներ տվեց մեզի, շնորհակալություն երկնավոր Հայր, որքան փառք տալու մենք առիթ ունենք, եկել ենք այստեղ, մեր սրդերի մեջից աղոթենք, շնորհակալ լինենք Աստծո այս բաների համար. Այն վար աթորի վրա էր նստած, ասեց, ահա ամեն բաները ես նոր գնեմ, եւ շատ բաներ ունի Աստված, որ նոր արել է եւ պիտի անի, եւ մենք խոսեցինք հին եւ նոր մարդու մասին, որտեւ գրված է Սուրբ Գրքի մեջ, հին մարդ կա, նոր մարդ կա, որոշ ժամանակ անցյալ անգամ խոսեցի մի քիչ դժվարությունով, բայց խոսեցի, ամենայն դեպս ուզում եմ դարձյալ մի քիչ շարունակել, որոշ ավելյալ բաներ էլ ավելացնել, եւ նյութը ընդհանրապես շատ ընդարձակ է, բայց մենքան որ մենք ինչքան ժամանակ ունենք, այդ սահմանափակ ժամանակի մեջ հիշենք. Եվ որ Հիսուս մեր ելներից հարություն արավ, գերեզմանի հանդերձները թողեց այնտեղ, նրանք այլևս իրեն պետ չէին. Եվ եթե մենք, արդ եթե Քրիստոսի հետ հարություն արիք, մենք Քրիստոսի հետ մերանք, այս գիտնանք, որ մեր հին մարդը անոր հետ խաչվեցավ, եթե մենք Քրիստոսի հետ մերանք, եւ նրա հետ էլ հարություն արանք, հարություն արանք, մեր գերեզմանի մեջ պետք է որ թողնենք հին մարդը, որպես հարություն արած հավատացյալներ, մեր հին մարդը թողնենք մեր հին գերեզմանոցի մեջ,
Եվ ինչպես որ Գողոսացի ստեղծի մեջ է ասում, ուստի հին մարդը իր գործերովը ձեր վրայից հանեք ասում է երրորդ գլխի մեջ, եւ հակեք այն նորը, նոր մարդը գիտությունով նորոգված իր ստեղծողի պատկերին մեջ. Հակեք այն նորը, գերեզմանից հարություն արանք, թող հին մարդը գերեզմանի մեջ մնա, մենք հակնենք նոր մարդը մեր վրա. Այդ նոր մարդը, որը Աստծո պատկերի մեջ է ստեղծված. Եվ այդ նոր ստեղծագործության մեջ չկա ոչ հույն, ոչ հրյա, ոչ հեթանոս, ոչ սերի կամ գույնի որևէ տարբերություն չկա. Հաբա Քրիստոս է ամենը, ամեն բանի մեջ. Հաբա Քրիստոս է ամենը, ամեն բանի մեջ. Հիմա հին մարդու մեջ մենք տեսնում ենք որքան որ հագասություններ կան, եւ դա սկսվեց արդեն Աբելի եւ Գայենի ժամանակվանից, եւ Եսավը եւ Հակոբը էլի թշնամի էին իրար, եւ մեկ ընտանիքի մեջ թշնամություն կա, եղբայր քրոջ հետ, հարսը գեսուրի հետ, եղբոր եղբոր հետ եւ այլն, եւ սա բոլորը մեղքի հետևանք է. Եվ ազգերի մեջ որքան իրարու հանդեպ թշնամություններ կան, ջանում են մեկը մյուսին գործանել, նրա երգիրը գրավել, ինչպես մեր երգիրը, մի բուր ազգ ենք եւ ուզում են մեզի գործանել, բայց Աստծո բաց կարը ոչ ոք բան չի կարողանել, բայց Քրիստոսի մեջ այս հագասությունները չկան, ոչ գույնի մեջ, ոչ սերի մեջ, ոչ ազգերի միջև, դրա համար ասում եմ, բայց նոր մարդու մեջ Քրիստոսով չկա այդ խդրականությունը, ամենը մեկ են, Քրիստոս են, եթե ուշադիր լինենք մենք Գողոսացի ստեղծի մեջ, հաբա Քրիստոս է ամենը, ամեն բանի մեջ, հաբա Քրիստոս է, քրիստոնյանը չի ասում, հաբա Քրիստոս է ամենը, նոր մարդը Քրիստոս է, մենք ամենս որպես նոր մարդ հավատացյալներ, մենք Քրիստոսի մեջ ենք, մենք Քրիստոս ենք, մեկ մարդու մեջ հագասություն չի կարող լինել. Մենք ամենս Քրիստոսներ ենք, Քրիստոս, բզդի Քրիստոսներ ենք մենք, այդպես ասենք, որպես մեկ մարդ, որտև ամենը Քրիստոս են, այդպես է գրված, դա նկարտացեք երրորդ գլխի մեջ, կտեսնեք. Ուրեմն մենք ինչ տեսանք, մենք տեսանք Աստծո առջև երկու տեսակ մարդիկ գոյություն ունեն, մեկը Աթամն է, մյուսը Քրիստոսն է. Հին մարդը եւ նոր մարդը, երկու տեսակ մարդիկ, հին մարդը եւ նոր մարդը. Ուրեմն հինը, ինչպես գրված է, հինը, որ գհիննա, գձերանա, գորուստի մոտ է. Հիմա հին մարդը, ի վերջո, գորուստի մոտ է. Առաջին Կորինթացից 15-ի 45 համարի մեջ հետևյալ բաներն ենք կարդում այնտեղ. Առաջին մարդը երգրե է, Ադամ. Երկրորդ մարդը երգինքեն է, որ դեր է. Առաջին մարդը Ադամ, երկրորդ մարդը վերջին Ադամ. Ուրեմն երկու բան ասեց, առաջին մարդը եւ երկրորդ մարդը. Հետո ասեց, առաջին Ադամ, երկրորդ Ադամ չասեց, երկրորդ թիփոխարեն վերջին Ադամ ասեց, որովհետեւ առաջին Ադամ եւ վերջին Ադամ, վերջին Ադամից հետո ուրիշ Ադամ գոյություն պիտի չունենա այլևս. Այսինքն մեկ անգամ հնարավորություն դրվեց մարդկային ցեղին Ադամի մեղքից հետո,
որբեսի կարողանա փրկվի։ Մի երկրորդ, երրորդ հնարավորություն պիտի չլինի այլևս։ Ուրեմն առաջին մարտը, երկրորդ մարտը, առաջին աթամը, վերջին աթամը։ Սրանք երկուսն էլ խորհուրդ ներկայացնող անձնավորություններ են։ Առաջին մարտը ներկայացնում է ամբողջ հին մարտը։ Առաջին մարտը, աթամը, ներկայացնում է ամբողջ հին մարտը, մարդկային ցեղը։ Երկրորդ մարտը ներկայացնում է ամբողջ նոր ստեղծագործություն, ստեղծագործության մարտը, ամբողջը։ Ուրեմն աթամ ասելով ինչ ենք հասկանում մենք, մենք հասկանում ենք ամբողջ մարդկային ցեղի համաբարունակությունը աթամի մեջ։ Ուրեմն երբ որ ասում ենք աթամ, ամբողջ մարդկային ցեղի համաբարունակությունն է աթամի մեջ, աթամի package-ն է, մեջն է ամեն բանը։ Մենք ինչ որ ունենք աթամից ենք ստացել, բոլոր մարդկությունը։ Եվ վերջին աթամ ասելով էլ հասկանում ենք վերստին ծնված մարդկային ցեղի համաբարունակությունը վերջին աթամի Քրիստոսի մեջ։ Ինչպես որ աթամի վերջին առաջին աթամի մեջը package-ն է ամբողջ մարդկության, ինչ որ ունի աթամը, այն է դվել մեզի։ Մենք նրանից ժառանգել ենք ամեն բան։ Նույն ձևով էլ վերջին աթամը նույնն է, իր մեջ է համաբարունակում բոլոր մարդկային ցեղը, որոնք վերածնված են, հավատացյալներն են։ Եվ ինչ որ Քրիստոսը ունի, այն բոլորը ձերն է, ասեց, ինչ որ ինքը ունի, ինքը մեզի դալիս է այդ բոլորը։ Ինչ որ գուզեք, թվացեք, ինչ տվեց Քրիստոս մեզի, մեզ հույս, փրկություն, հավիտենական կյանք և ամեն բան։ Ուրեմն այդպես տեսնում ենք երկու այդ խորհուրդ ներկայացնող մարդիկը։ Հին մարդը դատապարտված է խաչով, և նոր մարդը փրկված է Քրիստոսի հարությամբ։ Ուրեմն մենք աթամով մերանք և Քրիստոսով էլ հարություն առանք, որպես նոր անձնավորություն։ Հիմա որոշ բաներ կան բարձաբանելու հին մարդուց դեպի անցումը նոր մարդը, դա միայն վերստին ծնունդով է լինում։ Եվ գիտենք Հովաննու երրորդ գլխի մեջ այնտեղ Նիկոդեմոս անունով մեկ եկավ, որ հրեա ռաբի էր ինքը, և հետաքրքրված էր Քրիստոսով, ուզում էր իմանա, թե ով է։ Միգուցե և ինքը, քանի որ սենատրիոնի անդամ էր ինքը, ծերագուտականի մեջ էր, ասենք թե այն ժամանակ կոնգրեսմեն էր ինքը, իրեն ուղարկել էին, որ Նիկոդեմոս գնա մեկ հատ հարցուպործ արա, տեսնենք ով է այս մարդը, խորհրդավոր անձնավորություն է, մեզի չի ասում, թե ով է, որպեսզի իրեն ընդունենք։ Եվ Հիսուս ասում է, ձեզի ասեցի էլ ու չեք հավատում, դու ինչ նշան գցություն ես, որ քեզի հավատանք, ասեց, ես ձեզի ասեցի էլ ու դուք ինձի չեք հավատում։ Եվ որպես խորհրդավոր անձնավորություն Հիսուս մնում էր միշտ։ Եվ կեսգիշերին եկավ Նիկոդեմոսը, ուշ ժամանակ եկավ, թերևս նրա համար, որ մեկը չտեսնի, որ Նիկոդեմոսի պես մեկը գնում է Հիսուսի մոտ տեսակցելու և այլն, կամ էլ մտածում էր, որ գիշեր ժամանակ ավելի խաղա հանգիստ կլինի, ավելի հանգիստ ժամանակ կունենա հարցուփորձ անելու, մի խոսքով ուշ ժամանակ եկավ Հիսուսի մոտ, Հիսուս էլ արդյոք անշուշտ գիտեր, որ ինքը որ նա պիտի գա։
Եվ եկավ ասավ Ռաբի է գիտենք որ Աստուծմե Վարդապետ խրգված ես որովհետև ինչ գիտես Նիկոդեմոս որովհետև մեկը չի կարող այդ բաները անել եթե Աստված խրգած չլինի Աստված իրեն հետ չլինի Գիտեք չէ այդ գույր մարդն էլ նույն բանը ասեց ասեցին որ մենք Փարիսեցիները մենք գիտենք որ Մովսես Աստծո հետ խոսեց բայց այս մարդը որտեղից է մենք չգիտենք եւ գույրը ասեց Ադիգա է հետաքրքիր որ դուք Անիգա ինձի բժշկեց ու անոր որտեղ են լալը դուք չգիտեք ինքը մարդը չի կարող մի բան անել եթե Աստված իրեն հետ չլինի եւ մարդուն վրընդեցին ասեցին դու մեզ փիլիսոփայություն ես անում մենք Մովսեսի աշակերտներն ենք հիմա նույնը Նիկոդեմոսը ինչ են գիտե այդպես ինքը որտեվ ասում է մեկը չի կարող անել այդ հրաշքները որ դու ես անում եթե Աստված իրեն հետ չլինի եւ Հիսուս ինչ պատասխան տվավ բոլորովին ուրիշ պատասխան տվեց նրան ասաց ճշմարիտ ճշմարիտ եմ ասում եթե մեկը վերևից չձնվի Աստծո թագավորությունը չի կարող տեսնել կամ մտնել այդ երկուսն էլ գրված է տեսնել էլ մտնել էլ չի կարող տեսնել կամ մտնել Եվ Նիկոդեմոս զարմացավ մարդը ասեց այդ ինչպես կարող է լինել միտը մարդ կարող է ձերանալ եւ մորովորով այնը մտնել ու նորից ծնվել Եվ Հիսուս ասում է դու որ Իսրայելի մեջ Վարդապետ մնես եւ այս բաները չես գիտեր Նիկոդեմոսը որպես Իսրայելի մեջ Վարդապետ որպես Սենատրիոնի անդամ որպես Սուրբ Գիրքը լավ իմացող մարդ դեղյակ մարդ այս բոլորով հանդերձ ինքը որ Աբրահամի սերունդ էր եւ հույս ուներ մի փրկվեր այդ բոլորով հանդերձ Հիսուս ասում է որ հույսերը գդրում է դու եթե նորից չձնվես, չես կարող, որպես Աբրահամի որդի, այդ բոլոր քո առավելություններովդ երկինք մտնել, կամ Աստծո թագավորությունը մտնել։ Եվ Նիկոդեմոս ինչպես կարելի է, ինչպես կարելի է, եւ Հիսուս ասեց. մարմինեն ծնվածը մարմին է, հոգին ծնվածը հոգի է։ Դու քանի անգամ ուզում ես մորդ որովայնը մտի ծնվի, էլի նույն մարդը պիտի լինես, եթե 10 անգամ էլ գրգնվի նույն բանը։ Ուրեմն ձեզ քեզի պետք է նորեն ծնանել։ Ուրեմն երկրորդ Կալոսյան գրքի մեջից որոշ բաներ եմ կարդալու ձեզի։ Ես գիտեմ, որ շատերդ կարդացել եք, բայց շատերդ էլ չեք կարդացել։ Ովքեր որ հիմա չեն կարդացել, իրենք գիտեն, բայց սխալ են անում, որ չեն կարդում։ Եվ ստիպված եմ ես նորից ձեզի համար կարդալ։ 202-րդ էջն է։ Ինչպես ասում է Նիկոդեմոս, Մարդ կարող է նորից ծնվել եւ երբ ծերացած է։ Նա կարող է նորից իր մորը որովայնը մտնել եւ ծնվել։ Իհարկե ոչ, եթե նույնիսկ երկրորդ անգամ ծնունդ տեղի ունենա, առաջինից տարբեր բերի չլինի։ Եթե այդ 10 անգամ էլ գրգնվի, դարձյալ նույնը պիտի լինի։ Մարմինեն ծնվածը մարմին է, հոգին ծնվածը հոգի։ Ուրեմն ինչ է գադարվում վերստին ծնունդով մարդը հին մարդուց փոխվում է նոր մարդու այսինքն անցումային այդ process-ն է գադարվում մարդու մեջը մարմնի ծնվածը մարմին է ասում է Տեր Հիսուս ինչու մարդը պետք է ծնվի նորից որովհետև այն որ մարմնից է ծնվում մարմին է Եվ այն որ հոգուց է ծնվում, հոգի է։ Մարդը բնականից Աստծո որդի չէ։ Նրանք Սատանայի որդիներ են ասեց Հիսուս։ Դուք Սատանայի որդիներ եք ասեց, դուք Աբրահամի որդիները չեք։
Նույնը ասեց Հիսուս հրյաների համար։ Ուրեմն մարդը բնականից ինքը Աստծո որդի չի։ Եթե մենք ծննդոց 5-րդ գլխի առաջին համարից կարդանք, այնտեղ գրված է, որ Աթամ իր բատկերի և իր նմանությամբ մարդ ծնավ։ Ուրիշ բան չէր կարող դալ, իր նմանությամբ ես։ Եվ բոլոր մարդիկ Աթամի մեղքով վարակվեցին։ Միայն նրանք, ովքեր որ ընդունում են Քրիստոսին, ինչպես դուք, որպես իրենց փրկիչը, նրանք դառնում են Աստծո որդիներ վերստին ծնունդով։ Ուրեմն դեսնում ենք, վերստին ծնունդը հին մարդուց նոր մարդ դառնալու համար ամենակարևոր բաներից մեկը սա է։ Եթե մենք կարդանք Հովաննու ավետարանի առաջի գլխից, Հովաննու ավետարան առաջի գլուխ և այսպես է գրված այդտեղ, Հիսուս ասում է առաջին գլխի 11 համարը, իրեններուն եկավ, այսինքն մարմինի գողմանի հրյաներին, առաջ նրանց եկավ, իրեններուն եկավ և իրենները իրեն չընդունեցին, բայց ովքեր որ ընդունեցին, դա լինի հավատացյալ հրյաները, քանի որ մենք գիտենք, որ սկզբնական եկեղեցին հրյաներից էր կազմված։ Դա լինի հրյան հավատացյալները կամ հետանոսներից եղած հավատացյալները, նրանք որ ընդունեցին, անոնց իշխանություն տվավ Աստծո որդիներ լինելու։ Ուրեմն հավատացյալներին իշխանություն տվավ Աստված Աստծո որդիներ գոչվելու։ Մենք Աստծո որդիներ եղանք, Աստված մեզի որդեգիր արեց, որդեգրվեցինք մենք, մենք ժառանգակից դարձանք Քրիստոսի։ Անոնց իշխանություն տվավ Աստծո որդիները լալու, որոնք կհավատան իրեն անվանը, որոնք ոչ արյուն է, ոչ մարմինի գամք է, ոչ էլ մարդու գամք է, հավա Աստծուց մեծ ծնան։ Ուրեմն վերստին ծնունդը ինչպես եղավ, արյունը չեղավ, արյունի զորությունով չեղավ, այսինքն հատուկ ցեղի մարդիկ, թագավորական, ազնվական ցեղի մարդիկ չէ, որ Աստծո որդիներ եղան, ոչ էլ մարմինի գամք է, այսինքն մեկը իր ուզելով չի ծնվել, աշխարի մեջ էլ այդպես է, մենք մեզանից յուրականչյուրը զոր ծնվել ենք, մեր ուզելով չենք ծնվել, հավա մեր ծնողները ուզելով ենք ծնվել, և ոչ էլ մարդոց կամք է, վերստին ծնունդը մեկ ուրիշի միջնորդությունով, զորելով և այլն, այդ պրոցեսը չեղավ, հավա միայն Աստուծո կողմից եղավ դա, Աստված արեց այդ բանը, մարդու կամք է, հավա Աստուծո մեծ ծնան, և բանը մարմին եղավ ու մեր մեջ բնակեցավ։ Բայց մեր օրերում մարդիկ կեղծ նկարագիր են կերտում, իբրև թե վերստին ծնած հավատացյալ, որ որոշ բան չէ, եթե ոչ ինչ է դա մարդկային բնության բարոյական բարեփոխում։ Այսինքն արդակինից բարի են երևում, գրթված են երևում, իրենք դաստիարակված են երևում և Աստված պաշտության գերբարանք ունեն իրենք, և առ երևույթ մարդիկ գիտե տեսնենք ասին, լավ քրիստոնյա է ինքը, որտև իրա էությունը չգիտես դու, միայն Աստված գիտե, մարդկային բարգավաճում է սա, որպեսզի ստեղծեն գերեզոր մարդկային քաղաքագրթություն աշխարի մեջ, բայց սա հակառակ է Սուրբ Գրի աճումին։ Վերածնունդը դա հին բնությունը նորով փոխարինելը չէ։ Եվ Աստված էլ հին մարդը ռիպեր չի անում։ Չի ասում, որ բարեգարկվեք, շտկվեք, լավ եղեք, ամոթ է քրիստոնյա վայել, ապրեք և այլն,
Լավ են այդ բոլորը մարդը, եթե ապրի այս չար աշխարի մեջ, բայց վերածնունդը դա չի։ Դա արդակին երևույթն է մինակ։ Դրան կարող ենք ասել զարգացում կամ կրոնական բարեփոխում։ Այդ բոլորը լավ է, բայց դրան կարող ենք ասել նաև միայն կրոնական մարմին։ Եվ առակյալը, եթե մենք կարդանք առաջին Դիմոթեոս 3:1-ը, կարդանք առաջին Դիմոթեոս 3:1-ը, դուք կարդացել եք այնտեղ շատ անգամ, երկրորդ Դիմոթեոս 3:1-ը, որտեղ առակյալը գրում է, և նման բաներ շատ գրված է ուրիշ, Եվ զայս գիտեք, որ ասում է, վերջին օրերը չար ժամանակներ պիտի գան, վասնզի մարդիկ պիտի լան անձնասեր, արձատասեր, ամբարդավան, հպարտ, հայուիչ, ծնողներու աննազանդ, աբերախտ, անսուրբ, անգութ, անհաշտ, բանսարգու, անժուժգալ, դաժանաբարող, բարին չսիրող, մատնիչ, հանդուգն, գորոս, ավելի հեշտասեր, այսինքն հաջոյասեր, քան թե աստվածասեր. Որոնք աստված պաշտության գերբարանքը ունեն, բայց անոր զորությունը ուրացած են, և դուն ասոնց մեն մեկտի գեցիր։ Եվ այդպիսիները եղել են, սկզբում էլ, և հիմա էլ գան, որոնք նորմալ եկեղեցի են գնում և այլ ըմբան, բայց ներքին որևէ փոփոխություն իրենց մեջը չունեն։ Եվ ինչպես որ մենք կարտում ենք, որ շատերը պիտի ասեն, որ վերջի անգամ ուր է անոր գալուն խոստումը, քանի որ հայրերը քնացան, ամեն բան գա կմնա աշխարհի սկիզբին է դե, այսինքն պիտի չհավատան, է 2000 տարի է, ասում եք, Հիսուս պիտի գա, պիտի գա, ուր է որ չգա։ Եվ այսպիսի ասողները անհավատները չեն, էլի քրիստոնյա են, եկեղեցի գնացով են այսպիսիները, բայց միայն արդակին երևույթն է և ներքին որևէ փոփոխություն, սրդի փոփոխություն, կյանքի փոփոխություն չգա իրենց մեջ։ Կարող է բադայի, որ իրենց հոգևոր կյանքը շատ ավելի սահուն գնա, որտեղ հակառակորդ չգա, բայց այն հավատացյալը, որ իրոք աբաշխարած է և Քրիստոսը ունի իր մեջը, Սատանան նրա հետևից ընկած է։ Եվ շատերը պիտի զգան այդ բաները, բայց վախենալու բան չունենք, բոլորը ժամանակավոր է։ Եվ Հիսուս ասեց, մինչև հիմա հավատարիմ եղեք, այսինքն մինչև մահվան աստիճան, եթե գնաք էլ նույնիսկ, մի վախեցեք, մենք գյանքից, մահից գյանք անցնելը, ինչպես է, այս դռնից այն կողմ անցնելը, գյանքը մահը այստեղ է, գյանքը դրան հետևն է, այնպես որ մեզի ոչ մի բան չի վախեցնում, չկա այնպիսի մի բան, որ մեզ Աստծո ձեռքից խլի, անգարելի է։ Հրոմեացին ստուղդի 8-րդ գլխի մեջ, էլի գարտամ ես եզի այնտեղից, Հրոմեացին ստուղդի 8-րդ գլուխը և 7 համարը, որտեղ եմ բացել, սխալ տեղ բացի, նավ, 7-րդ գլխի, 8-րդ գլխի 7 համարը գրված է, քանզի մարմնավոր խորուրդը Աստծո դեմ թշնամություն է, վասնզի Աստծո օրենքին չի հնազանդիր, մարմնը չի էլ կարող, վասնզի մարմնով եղողները չեն գրնար Աստծո հաջողալ, մարմնավոր մարդը չի ենթարկվում Աստծո խոսքին, չի էլ հասկանում Աստծո խոսքը։ Եվ մարդիկ կարտում են Աստծո խոսքը ու չեն հասկանում, հեքիաթի մեջ կարտում անցնում են։ Եվ միայն Հիսուսի հոգին պիտի լինի վերածնված մարդու մեջ, որպեսզի ինքը կարողանա Աստծո խոսքը գարտալ, սիրել, ենթարկվել, և նույն հոգին մեր հոգիի մեջ վկայություն կուտա, թե մենք Աստծո որդիներ ենք,
Մի օրինակ էի գրել այդտեղ հիշենք դարձյալ օրինակ ասենք արվագի մոտ աջող եղինջը անգլերեն նետել եղինջը գիտեք մենք լավ գիտենք որտեղ մեր բադանի ժամանակ Հայաստանում այդ ջրերի մեջ լողանում էինք եւ եզերքները եղինջ էր լինում եթե գպչեիր այդտեղ գտնեիր գծող էինք կմրմրացնի Եղինջը դադասկե փուշե Եթե մենք բերենք դա ջերմոց եւ տնգենք լավ պայմանների մեջ եւ մասնավոր ուշադրություն դարձնենք, խնամենք, ջրենք, դակացնենք եւ մեջ եղած ամեն գարիկները հոգանք։ Հնարավոր է որ մենք ստանանք գեղեցիկ եւ տարբեր մի տեսակի եղինջ, բայց այն միայն լավ տեսակի եղինջ է։ Եվ գգծի։ Մենք չենք կարող նրանից դուրս քաղել։ Հիսուս ասում է՝ «Միտե մարդ փուշերեն խաղող գքաղե, կամ դադասկեն դուրս»։ Իհարկե չէ, Տեր Հիսուս, քանի որ նրա բնությունը տարբեր է։ Միտե սևամորտը յետովածին կարող է իր մորտը փոխել։ Իր էությունն է, կամ ինձ իր խայդուցները։ Զիբրան իր գծերը չի կարող փոխել իր էությունը իր բնությունն է ուրեմն հին մարդը որքան էլ որ լավ երևա նոր մարդու գերբարանքը եթե առնի չի կարող խապել եւ ոմանց մեղքը ասում է արակյալը առաջից է գնում ոմանց մեղքն էլ յետևից է գալիս Եվ ոմանք էլ որ տարբեր բան են, ասենք ծածկված են, ի վերջո հայտնի կլինեն։ Ուրեմն, ինչ է նոր ծնունդը, դա նոր կյանքի հետ եղած հաղորդակցություն է, նոր բնության դնգագից լինելը, Սուրբ Հոգով, դա փոխադարձ Քրիստոսի հետ ներաբնակություն է։ Ուրեմն Քրիստոսի կյանքին հաղորդ լինելն է նոր մարդը։ Եվ Հրոմեացիս 8-րդ գլխի 11-րդ գլխի 24 համարի մեջ որտեղ որ Ձիթենիի օրինակն է դալիս, մենք որ վայրենի Ձիթենի էինք, Ձիթենիի բարարդությանը հաղորդ եղանք, ինձ ձևով պատվաստման միջոցով։ Հետանոսներս մենք անաստված էինք, Քրիստոսը չունեինք, հույս չունեինք, խոստում չունեինք, բան մնել չունեինք, չաստվածների հետևից էինք գնում։ Բայց Աստված մեզի պատվաստեց, և մենք հաղորդ եղանք բարի Ձիթենիին պատվաստման միջոցով։ Մենք, որ հույս չունեինք, հավատքով Քրիստոսի վրա պատվաստվեցինք և Քրիստոսից կյանք ենք ստանում։ Ով է քրիստոնյան, նա որ Քրիստոսը իր մեջ ունի։ Եթե Հիսուսի հոգին մեր մեջ ունենք, մենք Քրիստոսը մեր մեջ ունենք։ Մենք նրանից ենք կյանքը ստանում, մենք մեզանից բան չունենք։ Բայց դուք մարմնով չեք։ Հաբա հոգիով, եթե Աստծո հոգին ձեր մեջ բնակած է, իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, անիգա անորը չէ, և եթե Քրիստոս ձեր մեջ է, ալ մարմինը մեռած է մեղքի համար, հոգին կենդանի է արդարության համար։ Իսկ եթե Հիսուսը մերելներեն հարուսանողի հոգին ձեր մեջ բնակած է, ալ անիգա որ Քրիստոսը մերելներեն հարուց, պիտի կենդանացնե ձեր Մահկանացու մարմինները, գրոնական մարմինը չէ, այս նյութական մարմինը, ձեր մահկանացու բառն է գործածում, որպես ցույցտա, որ ֆիզիկական մարմինի մասին է խոսում, որ ձեր մահկանացու մարմինները իր հոգիովը ձեր մեջ կբնակի, ձեզ պիտի կենդանացնե։ Նույն բառը նաև գրված է նույն գլխի, 23 համարի մեջ, որտեղ որ ասում է, որ բոլոր բնությունը հարաճում է, ցավ է քաշում ազատվելու համար, թե կենդանական աշխարհը, թե բուսական աշխարհը,
Բոլոր դիեստեղծագործությունը մարտը եւ այլն հարաճում է եւ հարակել ասում է մենք էլ որ հոգի առաջի բդուղ ունենք մեր անձերի մեջ հարաճում ենք մեր մարմինի ազատագրությանը սпасելով եւ եթե հոգին մեր մեջ է նա որ Քրիստոսը մեր ելնելն է հարուց մեր մահկանացու մարմիններն էլ պիտի կենթանացնեն որից հարը որի մեջ հարաճում ենք ուզում ենք ազատվել մենք եւ երկրորդ Կորինթացից 5-րդ գլխի մեջ էլ է ասում որ մեր երկրավոր վրանի մանդունը եթե քաղվի շինված մունին գաստուզ մե անձերագործ ավիդենական դունը եւ հիրավի ասոր մեջ կհարաճենք մեր երկնային բնակությունը հակնելու փափակելով բայց երբ այդ բնությունը հակնենք, մեր չգտնվենք, ասում եմ, ասենք Քրիստոսը ունենանք։ Ուրեմն այս կյանքում առանց ծնողի կյանք չի կարող լինել, անհրաժեշտ է, որ հայր և մայր լինի, նույնը ճշմարտություն է նաև հոգևոր կյանքի համար, հոգևոր բնակավարում Սուրբ Հոգին հայրն է և մարդու սիրտը մայրական որովայնն է, որի մեջ սերմանվում է Աստծո խոսքը։ Երբ լսում ենք այդ խոսքը, երբ ընդունում ենք մեր մեջ, մեր սրտի մեջ է ցանվում։ Հետո առաջին Պետրոս 1:23, Հակոբոս 1:18, Եբեսացիս 1:13, Հովաննու 7:38 այս համարների մեջ գրված են, որ Աստված իր ուզելով մեզ ծնավ։ Ինքը ուզեց մեզ ծնունդ տալ։ Ուրեմն մարդը ծնվում է Աստծո խոսքի զորությամբ, երբ որ լսում է, սրտի մեջ ծնվում է այդ խոսքը, գիտեք այն սերմացանի հարակը չէ, երեք տեսակի խմբերը չկարողացան ընդունել, որոշ բաների պատճառով, արգելքների պատճառով հեռացան, միայն մեկ տեսակն էր, որ աղեք հողի մեջ ընկավ, այսինքն մեկը, որ ընդունելու սիրտ ուներ, լսեց Աստծո խոսքը, Եվ սրդի մեջ ծանվեց Սուրբ Հոգով, ուրեմն մարդը ծնվում է Աստծո խոսքի զորությամբ և Սուրբ Հոգու ներգործությամբ։ Եթե սերմը բնական աշխարհում չծանվի, այն լինի բույսի, գենտանու կամ մարդու, կմնա առանց կյանքի, նոր կյանք չի լինի այնտեղ։ Եվ եթե Աստծո խոսքի սերմը չի կենսունականացում Սուրբ Հոգիով, Երբ այն ընկնում է մարդու սրտի մեջ, պիտի չլինի այնտեղ նոր ծնունդ։ Խոսքը ինքը իրենից ոչինչ չի անում, առանց Սուրբ Հոգու ներգործության։ Եվ մարդիկ կարդում են ու չեն հասկանում, և իրենց կյանքը չի փոխվում, որտեղ Սուրբ Հոգին չի ներգործում, չի կենսունականացնում։ Երբ մարդիկ կարդում են Աստծո խոսքը և լսում են, այն չի փոխում իրենց կյանքը։ Որտեղ Սուրբ Հոգին չի ներգործում, որտեղ վերստին ծնունդ չունեն իրենք։ Ուրեմն մենք այստեղ ունենք նոր ծնունդի նշաններից մի քանիսը, նա որ Աստծո որդուն հավատում է, վկայությունը իր մեջ ունի, այսինքն Սուրբ Հոգին։ Աստծու ծնվածը հավատում է, թե Հիսուս Քրիստոսն է։ Այս բառը Հիսուս Քրիստոսն է, սկզնական եկեղեցիի համար շատ անհրաժեշտ էր այդ ժամանակ, որտեղ շատերը չէին հավատում, որ Հիսուսը ինքը Մեսիան է, Քրիստոսն է, ասում էին նա ուրիշ է, նա ուրիշ է, նույնիսկ խաչի վրա մեռնող ասում են Քրիստոսը չէր, Հիսուսն էր, բայց մեր ժամանակներում բոլորովին տարբեր է, ով որ կհավատա, թե Հիսուս Քրիստոսն է, հավատում են մարդիկ, շատերը բերանացի, բայց օգուտ չունի իրենց։ Աստծու ծնվածը եղբայրները գսիրե։ Նա, որ Աստծու ծնված է, աշխարհի կհաղթե ձեր հավատքը։ Նա, որ Աստծու ծնված է, հոգուց կարաշնորտվի։ Անոնք, որ Աստծո հոգիով կարաշնորտվին, անոնք են Աստծո որդիները։ 8-րդ գլուխ Հռոմեացի 14 համարը։
Նա որ Աստուծո ծնված է, պետք է ունենա նոր բնություն, նոր տրամադրություն, նոր գենցաղավարություն. Նա որ հոգուց ծնված է, վերի բաները կմտածի, վերի բաները կփնտրի, վերի բաներով կզբաղվի, կխոսի, նոր գերագույնով կսնվի, կփնտրի նոր ընկերակցություն, հոգևոր բաները կստերի. Դրանք բոլոր նշան են վերստին ծնունդին. Մեր ժամը ավարտեց. Մի նախադասություն էլ կարդամ եւ վերջացնեմ. Ուրեմն մենք բոլորս ծնված ենք Աթամի մեջ. Մեզի անհրաժեշտ է նրա մեջից դուրս գալ. Աթամի մեջից դուրս գալ. Եվ Քրիստոսի մեջ միանալ Քրիստոսին. Դա ինչպես պիտի լինի, միայն մահվան միջոցով. Մենք միայն մահվան միջոցով կարող ենք կյանքի գողմը անցնել. Եվ Գարմիր ձովը խորհրդանշում է մահը, որի միջով անցան հրեա ժողովուրդը. Եվ Հորդանանը մահ է խորհրդանշում, որի միջոցով հրեաները մտան Քանանու երկիրը. Եվ մենք էլ միայն երկինք կարող ենք մտնել մահվան միջոցով. Դեպի կյանքի գողմը միացած Հիսուս Քրիստոսին. Ուրեմն մենք ինչպես եղավ, մենք ծնունդով Աթամի մեջ ունեինք, ծնունդով Աթամի մեջ եղանք, մահով միայն կարող ենք նրա մեջից դուրս գալ. Մենք Քրիստոսի խաչելությամբ մերանք Քրիստոսի հետ միասին Աթամի մեջից դուրս եկանք այդ ձևով. Եվ Քրիստոսի հարությունով մենք միացանք Քրիստոսին որպես նոր մարդ. Եվ սա անողը Աստված է. Դա Աստծո բացարձակ գործն է, մարդը ինքը իրենից չկարող անել այս բոլոր բաները. Իհարկե սա հավատքով սկսվեց, և Աստված ինքն էր, որ մեզի Աթամի մեջից ազատեց և Քրիստոսի մեջ դրավ, որպեսզի մենք փրկություն ունենանք Հիսուս Քրիստոսի ձեռքով. Երբեք մեզի պատվիրված չէ, որ մենք Քրիստոսի մեջ մտնենք, Աթամի մեջից դուրս գանք և Քրիստոսի մեջ մտնենք. Դա մեզ համար անգարելի բան է, դա անողը միայն Աստված է. Բայց ինչ ասվեց, Հիսուս ասեց Հովանու 15 գլխի մեջը, որտեղ որ որդադունգի արագներ պատմում այնտեղ, ասավ իմ մեջը սկեցեք, որտեւ առանց ինձի բամը չեք կարողանել, իմ մեջը սկեցեք ու ես ձեր մեջ, այդպես ասեց Հիսուս, չասեց, որ իմ մեջը մտեք, իմ մեջը սկեցեք, Աստված մեզ Հիսուսի մեջ դրել է, դու Հիսուսի մեջը մնա, գեցիր, դժվարությունը մեր այնտեղ է, ինչու համար Բողոս Սարակյալը բարի պատերազմը պատերազմեց, այդ ինչ պատերազմ էր, ինքը պատերազմում էր, որ Հիսուսի մեջ մնա ինքը. Սա դրան պիտի աշխատի մեզի տարբեր բաներով խապի և մեզի Հիսուսի մեջից, այսին նրան հետևելուց և հոգևոր բաներից դուրս անի. Հիսուս ասեց, իմ մեջը սկեցեք, ու ես ձեր մեջ. Եթե մենք Հիսուսի մեջ մնանք, իր խոսքի մեջ մնանք, ինքը արդեն մեր մեջն է. Բողոս Սարակյալ ասում է, քննեցեք ձեր անձերը. Չգիտեք, որ Քրիստոս ձեր մեջն է, եթե խոդելի չեք. Փառք Աստծո, մենք խոդելի չենք, Քրիստոս մեր մեջն է, մեր մեջ ապրում է, մնում է, որ մենք իր մեջը մնանք, իր խոսքի մեջ մնանք. Այ երկու համար կա, գարտամ և վերջացնեմ. Առաջին թուղթ Հովաննու 3-րդ գլուխ 24 համարն է. Եվ այն, որ անոր պատվիրանքները կբահե, անոր մեջ կգենա, ու անիգայալ ասոր մեջ. Եվ ասկե գիտենք, որ անիգա մեր մեջ կգենա, այսինքն այն հոգի են զոր մեզի դվավ, և դա Հիսուսի հոգին է. Հիսուսի հոգի մեր մեջն է, Հիսուս մեր մեջն է. Ես ձեզի հետ եմ ամեն օր. Ինքը անձնապես հորը աջ կողմը նստած է, բայց իր հոգին, այդ բունարեն պարակլիտիս բառը որ գա,
նույն անման փոխանորդն է նշանակում։ Ես կերտամ, երբ Սուրբ Հոգին կխրգեմ, Անիգայի մասին ամեն բան պիտի պատմեմ։ Ուրիշ մի համար, առաջին Թուկտովանու երկրորդ գլուխ 28 համարը, ու հիմա որջակներ, անոր մեջ կեցեք, որպես երբ Անիգա հայտնվի, մենք համարձակություն ունենանք ու անգետ չամնչնանք իր գալու ադենը, ուրեմն ամանչ էլ կա։ Այստեղ այն խնդիրը չէ, որ մենք կփրկվենք կամ չենք փրկվի։ Չէ, ուղղակի կերևնանք նրա առջև իր գալու ժամանակ, բայց ամանչ էլ կա, ամանչ էլ կա։ Այսինքն չվարձադրվել կա այնտեղ, վսակներից զրկվել կա և այլն, այդպիսի բաներ կան։ Եթե գիտենք, թե Անիգա արդար է, կիմանանք, թե ամեն ով, որ արդարություն կգործե, անգետ զնած է։ Ուրում այս է մնում մեզի, որ մենք Հիսուսի մեջ մնանք։ Դերեկ ամենա հաջորդ առիթով ես մի քիչ դարձյալ բաներ ունեմ խոսելիք, այն որ աթոռի վրա կնստեր, ահա ամեն բաները նոր գնեմ, և Աստված արեց շատ բաներ նոր, և դեր խոսք է դվել, որ շատ բաներ էլ դեր նոր պիտի անի, մենք տեսնենք, թե ինչ բաներ Աստված արեց և պիտի անի։ Դերը օրհնի բոլորդ էլ, ամեն։